Հայաստանի մեջ կանի մը օրերը վերցույցեր դեի գրանան։ Շատ կարևոր ժամանակահատված մնա Հայաստանի քաղաքական կյանքի մեջ։ Մոդարբես 10 տարի իշխել է իդք Սերդ Սարգսյանը, Հայաստանի նախագահը, մտադիր է այս անգամ վերադառնալ քաղաքական ասպարեզ իշխելու համար ավելի երկար ժամանակ։ Ըստ վերջին սահմանադրական բարեփոխություններուն վարչապետ մը գրնա վերընդրվիր, որքան որ հնարավոր է։ Այսինքն չունի ժամկետ։ Եթե խորհրդանականները որոշեն մեգումը ցգյանս ընդրել եւ վերընդրել, այդ բանը գիրականանա այս նոր սահմանադրությամբ։ Ուրեմն այսօր ինչպես բարեփոխություններ անունը կդրվի, չեմ գիտեն։ Կբարեփոխենք, եւ ավելի լավը միշտեր կբերենք, ավելի լավ օրենքը, ավելի լավ գարկատությունը, ավելի լավ դնորինումը։ Բայց երբ որ իշխանությունը սահմանապակված է, ասենք 5 տարիով, առավելագույն 10 տարիով, ինչպես հիմա գրնանք փոխարինել այնպիսի իշխանությամբ, որ ցգյանս է, այսինքն ինչպես պիտի դարբերինք ասիական եւ աֆրիկյան երկիներեն։ Իշխանապողությունը ինչ երբ պիտի լա, որոշված է չլալ, այսինքն սպյուրքի մի դինամիկ Հայաստանի մեջ։ Գիտեստեք, որ մենք սպյուրքի մեջ ինչպես երեւ երտակ, ինչպես քարացեր, լճացեր ենք եւ մահվան թուրն ենք արդեն, քրեթե մահացած ենք։ Ոչ մեկ հասարակական գործունեություն ունենք նորմալ, ոչ մեկ ընդրություններ գլան նորմալ, ոչ մեկ իշխանապողություն գլան նորմալ, սերունդապողություն անգամ չլար, այսինքն մարդիկ իրենց սերունդները չեն գնարգով ներգրավել, չեն գնարգով վստահել իրենց սերունդներով վրա սպյուրքի մեջ։ Նույն բանը մինե Հայաստանի մեջ։ Մեկ դուք մեր հույսն եք, ինչպես այսինքն մեր հրազները մինեք, մեր հրազներն տաս պիտի չկաղեք, պիտի չգրնակ օգտվին մեր սխալներեն։ Մեր ցանկությունն է, մեր երազն է, որ Հայաստանը ժողովրդավար երկիրը լա։ Մեր երազն է, որ Հայաստանը մյուս ասկերուն գարկին իր պատվավոր դեղը գրավե։ Մեր երազն է, որ Հայաստանը բնորոշվի արդարությամբ։ Մեկը չի գնար արդարը լար, եթե համարադու չէ։ Ոչ մեկ պատճառ ունի արդար լալու, դրա մեկ երկու տարի արդար լալու, անգևեջ կտեսնե, որ մարդիկ իր մեկ ախյալ են, ոչ մեկ իր մեկ բան չէ, ոչ մեկ իրավունքն իր մեկ բան չելու, մարդիկ իրենց շահերը իր շուրջը հյուսած կլան, անգևեջ ինքնալ կդգարանա, ինքնալ կդարվի, արդեն եթե մեջ ունի իշխանադեջության, ասենք, ցկդում, դետարնա իշխանադենչ, 100-ամյակ կդոնենք անկախության այս տարի։ Բոլոր այն ուժերը, որոնք 100-ամյակ կդոնեն, եւ ես գավառամ, որ բոլորն ակդոնեն, եւ պետք է ասեմ, որ 100 տարվա փորձառություն պետք է գուտակված լինի այստեղ, 100 տարվա իմաստություն։ Ո՞ր է այդ 100 տարվա իմաստությունը։ Այդ իմաստությունը գուզենք, այդ իմաստությունը պետք է ստեղծենք, պետք է մտածենք, թե այդ իմաստությունը ո՞ր է, ո՞ր գուտակենք։ Այլապես պետք չունի դոնելու 100 տարի, 100-ամյակ ինչու պիտի դոնենք, եթե չենք գիտեր այդ 100-ամյակը մեզի ուր առաջնորդած է։ Դոնենք 100-ամյակը, ճանշնալ է ետք, թե մենք ինչ կներգայացնենք, այդ գիտակցությամբ դոնենք, իմ ագվա գիտակցությամբ պետ չունիք դոնելու։